Վստահում եք ընտրությունների արդյունքներին, թե դուք էլ եք այն կարծիքին, որ ընտրությունները կեղծվել են։ Ընդհանուր տպավորությունը, որ ընտրությունները լրիվ կեղծել են։ Կեղծված ընտրություններ։ Այսինքն այն ինչ ժամանակին Փաշինյանը մեղադրում էր նախկիններին, ինքն ավելի շատ արեց։ Այո, իրա օրոք ավելի ուժեղ կատարվեց։ Հետո ուղեղ ունենք, մտածում ենք, տրամաբանություն ունենք։ Միայն լսելով ու բանով, որ սրա նրան չենք բանանում։ Ամեն ասածի հո չենք հավատում։ Դե էլի ժողովուրդն է մեղավոր նրանց բան տալ, իրանց մեջից չէ, որ դրանց ստանում բան, բայց ժողովուրդին չի թույլ տալիս։ Ժողովուրդը չպետք է թույլ տա, այդ եմ ասում, ժողովուրդը պիտի ոտքի կանգնի, միասնական։ Շատ դժգոհ եմ այդ ընտրություններից։ Դա այդ ինչ էր, այդքան 16 քարտը, բանը 18 բանը միանգամից տալիս են, այն տեղը ամբիոնը, որ ես ընտրել եմ, այդտեղ թափած այս սենց, հենց սեղանի վրա, սենց հազարներով թափած էր։ Ու հետո ես փոշմանել եմ, որ այդ մնացածը չեմ վերկալել, ճղել, մանավանդ 16 համարին ճղել։ Ու տես ես դժգոհ եմ ընդհանուր առմամբ։ Խախտումներ եղան։ Խախտումներ շատ-շատ են եղել ու այդ խախտումները եղել են նախ եւ առաջ հենց ընտրման այդ ձևը շատ սխալ էր, շատ անարդար ա եղել, ամեն ձևով անարդար ա եղել։ Դա նախօրոք այնպես են արել, որ ինքը այդ իր ձևական է, որ ասում է, եթե մի հատ թերթիկ ձեռքերս կկտրեն, բան, ինքը հերիք ա դեմագոգիա։ Ես պատերազմից հետո հիվանդություն եմ ստացել, խմող եմ դառել։ Այդ 5000 հոգու մահը ես շատ վատ եմ գիշերները քնան, հենց այդ պատերազմից։ Դրա խախտումներ երևի եղել ա շատ։ Նախկինների, եթե բոլոր խախտումները գումարեն իրար, Նիկոլի Կոսի խախտումի չափ չկա։ Շատ վատ։ Ինչու՞։ Հենա երևաց, էլ ինչու։ Օրինականություն ոչ մի բան չկար, աղջիկ ջան։ Նախկինները պետք է փառք տանք այսօրվա դրությամբ։